Արդեն մի քանի օր հայրենիքում գտնվող Հայօգնության ֆոնդի տնօրենների խորհրդի ներկայացուցիչները սեպտեմբերի 29-ին հանդիպեցին լրատվամիջոցների հետ։ Ներկայացրեցին վերջին տարիներին իրականացվող աղքատության հաղթահարումը Տավուշի մարզում ծրագիրը։ Հայօգնության ֆոնդ բարեգործական կազմակերպության նախագահ Տեր-Խաժակ Արքեպիսկոպոս Պարսամյանը, խոսելով ծրագրի մասին, ասաց, որ 4 տարի առաջ Հայաստանի Հանրապետության նախագահի հետ ունեցած հանդիպման ժամանակ որոշում է կայացվել նպաստել սահմանամերձ համայնքների զարգացմանը։ 2013 թվականից Հովը Էդվարդ և Ժանետ Մարտիկյանների հանձնառությամբ սկսել է ծրագրի իրագործումը Բերդի տարածաշրջանում և հիմա ծրագրումներ արված է 16 գյուղ։ Ամերիկահայ բարերարների տրամադրած 5 միլիոն դոլարով ձեռք է բերվել գյուղտեխնիկա, կառուցվել են բուժհաստատություններ, հիմնովին նորոգվել և կահավորվել է 3 մանկապարտեզ, որտեղ գյուղի երեխաները 3 անգամյա սնունդ են ստանում։ Հովի տնօրենների խորհրդի անդամները տպավորված են Բերդում և Հարակից համայնքներում արված աշխատանքներով։ Շինեցինք նմանապես բադմը, որ երբ ազերբայջանեն քանզարնեն փոքրերը իրենց կյանքը ազատվեցավ և 3 ադիգ այցելելու առիթ ունեցանք, երբ փոքրերը ինձ ղրկած էին իրենց նկարը բադին առջև, ասելով, որ դուք մեր կյանքը ազատեցիք, մեզի համար մեծ հաջույք է անշուշտ։ Այն երախտիքը, որ մարդիկ մեզ ցուցաբերեցին Տավուշում, աննկարագրելի էր, մենք անգամ որևէ բառ չկարողացանք արտաբերել։ Ես իմ երախտագիտությունն եմ հայտնում Հովի ամբողջ անձնակազմին, որ հնարավոր դարձրին այս ամենի իրականացումը։ Հիանալի փորձառություն ունեցանք վերջին շաբաթվա ընթացքում, և ես հուսով եմ, որ կշարունակենք մեր ծրագրերը։ Տավուշի մարզի միայն Չինչին գյուղում ձեռք բերված 8 տրակտորի շնորհիվ 42 հեկտարի փոխարեն այժմ մշակվում է 120 հեկտար հողատարածք։ Խոսելով ծրագրի արդյունքների մասին, ասաց Կարլ Բազարյանը. Ծրագրում ընդգրկված Տավուշի 16 համայնքի լավագույն շրջանավարտները ուսումը շարունակելու համար կրթաթոշակներ են ստանում։ Հովի տնօրենների խորհուրդը վստահեցնում է, որ աստիճանաբար ծրագրում կընդգրկվեն սահմանամերձ բոլոր գյուղերը։ Տեղ կար, որ ասենք վերանորոգեցին։ Հավատացեք, տեղ կար, որ 3 երեխա մի փոքր էսպիսի տեղաշրում էին քնում։ Այսինքն այդպիսի փոքր հարցերից սկսեցինք, որ մարդիկ կարողանան հավատան, որ մենք մի օրով չենք եկել, մի ժամով չենք եկել, մենք իրենց հետ պետք է երկար ժամանակ մնանք և օգնենք նրան։ Այցելեցինք տարբեր դեղեր, հիվանդանոցներ, դպրոցներ, նաև առիթ ունեցանք հանդիպելու գյուղատնտեսության հետ կապված անձերու հետ, և ուրախ եմ հայտարարելու, որ ծրագիրները լավ կընթանան, և մենք իբրև Հայօգնության ֆոնդի տնօրենների խորհրդի անդամներ պատրաստ ենք շարունակելու այդ ծրագիրը։ Ծրագրի հովանավորներ Մարտիկյան ընտանիքը հայրենիքին մատուցած ծառայությունների համար պարգևատրվել է առաջին աստիճանի մեդալով և հայ եկեղեցու բարձրագույն Սուրբ Գրիգոր Լուսավորիչ շքանշանով։ Լուսինե Բալյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական Կյանք։